Բարգալույս Նյուզեմ, իմ զրուցակիցը ապրիվելուցական կենտրոնի գիտաշխատող միջազգայնագետ Սերգեյ Մելքոնյանը։ Սերգեյ, շնորհակալություն, որ ընդունեցիք հարցազրույցի հրավերը։ Բարևձեզ, շնորհակալություն։ Իրադրությունը բավական լարված է Հայաստանի շուրջ, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարություններ տարածել 2 օր առաջ հայ-ադրբեջանական սահմանին, իբրև թե հայկական կողմից զորքերի, զինտեխնիկայի կուտակման մասին և իրավիճակի հետագա լարման պատասխանատվությունը բարդել հայկական կողմի վրա։ Հայկական կողմը հերքեց իհարկե այդ տեղեկատվությունը, բայց ձեր գնահատականով սա պարզապես ինչ-որ քարոշչական դրվագ է կապված ապրիլի 5-ի հանդիպման հետ, ինչպես նման գնահատականներ հնչում են, թե գուցե սա ինչ-որ փուլային նախապատրաստությունը Ադրբեջանի կողմից նոր էսկալացիայի գնալու, հաշվի առնելով Տավուշի գյուղերի շուրջ ստեղծած իրադրությունը։ Հիմնականում մենք ունենք մի շարք ինդիկատորներ, ուրեմն առաջին ինդիկատորը լայնը նիստը, որը տեղեր ունեցել Ադրբեջանի պաշտպանության նախարարությունում, ոնց որ մարտի 30-ին, մինչև այդ հանդիպում պաշտպանության նախարարների մակարդակով Թուրքիայի եւ Ադրբեջանի մեջ, հետո տեղի ունեցավ այդ տարածվեցին այդ հայտարարությունը, որ դուք նշեցիք, իբր թե մենք զենքու զինտեխնիկա ենք կուտակում Ադրբեջանի սահմանների մոտ, հետո պիտի նշենք, որ ԵՄ դիտորդական առաքելությունը հերկեց եւ հայտարարեց, որ նման կուտակումներ չկան։ Այո, դա նախկինում արդեն մի անգամ արել են, սա իրենց գրեթե երկրորդ փորձն է։ Եվ Ադրբեջանի պաշտպանության նախարարություն տարածեց նյութ, որտեղ նշեց, որ այո, Հայաստանը պատասխանատու կլինի այն իրադարձություններ, որոնք տեղի կունենան։ Հիմա մենք ունենք էլի մի շարք զարգացումներ։ Նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանի այցը Բրյուսել, որտեղ Բլինկենի ու Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ հանդիպի, եւ ապրիլ 9-ին, ոնց որ այստեղ 27 երկրների դեսպանները կհանդիպեն ԵՄ անդամների, ու ինքը տարածաշրջանային այց է նախատեսված նաև հանդիպումներ Թիֆլիսում, Բաքվում եւ Երևանում։ Հիմա այդ առումով, այո, Ադրբեջանը պատրաստում է համ իր հասարակությունը, համ միջազգային հասարակությունը նրան, որ Հայաստանը չի կատարում այն պայմանները, այն պայմանավորությունները, խոսքը գնում է Տավուշի մասին, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե մենք այս տարածքից դուրս չգանք, պատերազմ կսկսվի շաբաթվա վերջ, ուրեմն խոսքը մի ինչ-որ դեդլայն պայմանավորված կա, ոնց տեղեր ունեցել դա Բերձոր Աղավնոյի եւ Սուսի դեպքում, որ Ադրբեջանը դեդլայն էր տվել եւ հաթո դրանից հետո գնաց արդեն ուժի կիրառման ճանապարհով։ Նույն բանը այստեղ մենք սպասում ենք, իհարկե ամենաբարի նպաստ պայմանը կլինի Բրյուսելի այցից հետո, ինչու՞։ Նախ եւ առաջ Ադրբեջանը կփորձի առնվազն ստանա որոշ չեզոք դիրք Ռուսաստանի եւ Իրանի կողմից, նշելով, որ տեսնում եք, ես պատժում եմ Հայաստանին այդ իր արևմուտքի հետ խաղերի պատճառով, երկրորդը, որը շատ կարևոր Ադրբեջանի համար։ Սահմանափակ էսկալացիայի դեպքում բոլոր հասկանում են, որ Ռուսաստանը կոչ ձևով չի արձագանքել։ Դա կբերի նրան, որ Ռուսաստանի իմիջը էլի կնվազի եւ կստեղծեն արդեն պայմաններ, որպեսզի ոչ միայն Զվարթնոցից սահմանապազորքերին հաջողություն ասել, այլ նաև Իրանի սահմանում կամ Թուրքիայի սահմանում կամ Հայաստան-Ադրբեջան սահմանում, որտեղ իրանք տեղավորվել են։ Իրանք ցենց մի շարք արդեն պատրվակներ ստեղծել են եւ սպասում են, թե ինչպես կարձագանքի Հայաստանը, ԵՄ-ն, Իրանը եւ Ռուսաստանը։ Այսինքն կարծում եք իրադրությունը առաջիկայում կարող է նպաստավոր լինել Ադրբեջանի համար, այդ թվում միջազգային ուժային կենտրոնների ռեակցիաների տեսքով, որ Ադրբեջանը գնա առնվազն ենթադրենք Տավուշում ինչ-որ ուժային լուծումների։ Ստեղ մենք ունենք մի շարք ֆակտորներ, որոնք որի դեպքում կարող է նվազել այդ հավանականությունը եւ Ադրբեջանի պատրաստականությունը հարձակվել եւ ընդհակառակ։ Օրինակ, եթե Հայաստանը սկսի զորավարժություններ իր գործընկերների հետ, կարող լինի Իրանը, կարող լինի Ֆրանսիան, կարող լինի Ռուսաստանը, կապ չունի, Տավուշի ուղղությամբ, ոչ օրինակ Ռուսաստանը մինչև 20-ի պատերազմ առաջարկում էր մեզ եւ մենք մերժեցինք, եթե Հայաստանը օրինակ Յուրի Խաչատուրովի դեպքի մասին, որ ես Գրիգորի Խաչատուրովի մասին ասել, որ երրորդ կորպուսի հրամանատարներ, որը շատ լավ գիտի պաշտպանողական գիծը եւ ոնց դա կարելի է կազմակերպել ավելի լավ ձևով, այդ կեղծ քրական գործերը շուրջ հարուցել են իրան յետ կանչեն եւ Հայաստանը ցույց տա, որ ինքը պատրաստ է եւ ունակ է ապավել իր անվտանգությունը։ Այսօր ընդհակառակ մենք տեսնում ենք, որ Հայաստանը պատրաստ է լի միակողմանի զիջումների գնալ։ Այսպիսի քայլերը
կարող են նվազեցնել Ադրբեջանի պատրաստականությունը հարձակվել, դա ինքը տեսնի այլ պետությունների դրոշակները մեր սահմանում։ Եվ կան քայլեր, որոնք ընդհակառակ Ադրբեջանին ավելի բարենպաստ պայմաններ կստեղծեն։ Մենք տեսնում ենք, որ ոչ Մոսկվայից, ոչ Բրյուսելից, ոչ Տեհրանից, ոչ Վաշինգտոնից որևէ արձագանք չկա։ Բոլորը հասկանում են, որ դեսպաների հետ դուք այդտեղ չհանդիպեք Երևանում, բոլորը իրանց հաշվարկներում ունեն այդ սցենարը եւ ասում են, այո, ինքը շատ հավանական է, որ Ադրբեջանը կհարձակվի։ Բայց մենք տեսնում ենք, որ որևէ արձագանք չկա։ Դա նշանակում է, որ առնվազն քաղաքական կամք որևէ քայլ անել, որպեսզի զսպել Ադրբեջանն այս փուլում չկա, որովհետեւ ամեն մեկը կփորձի այս կոնֆիգուրացիայում իր համար ինչ-որ մի բան քաղի։ Խնդիրը որն է, դեր հետո այն, որ Հայաստանը ճանաչեց այսպիսի կոչված անկլավները Ադրբեջանի տարածք, եւ ոչ մեկ, սկսած Ռուսաստանից վերջացած ԱՄՆ-ից, միջազգային իրավունքի տեսանկյունից որևէ հիմք չունեն ինչ-որ մի բան հայտարարություն անեն Ադրբեջանին։ Ադրբեջանն էլ կարող է ասել՝ իմ տարածքն է, ես վերցնում եմ։ Այո, ոնց դա տեղի ունեցավ Արցախի քեյսում, որ Հայաստանը ճանաչեց, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածքում է, ոչ մեկ չի կարող հայտարարել, որ դա տենց չի, որովհետև հենակ է չկա։ Ո՞վ է reference point-ը, ոչ Հայաստանը, ո՞վ։ Եվրամիությունում Հայաստանի դեսպանը հայտարարեց, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության այս հաղորդագրությունը հայկական կողմից իբր զորքերի կուտակման մասին նպատակ ունի ագրեսիա իրականացնել Հայաստանի դեմ, որպեսզի տապալվի ապրիլի 5-ին Բրյուսելում նախատեսված Փաշինյան-Բլինքեն-Ֆոնդերլեյն հանդիպումը։ Փորձենք հասկանալ ձեր գնահատականով, ինչ կարող է լինել իրականում այդ հանդիպման օրակարգում։ Արդյոք Հայաստանին կարող է այն աստիճան լուրջ աջակցություն, գուցե երաշխիքներ կլինեն դրանք տնտեսական թե նույնիսկ անվտանգային առաջարկվել, որ Ադրբեջանը դրանից լուրջ անհանգստացած լինի եւ փորձի, ինչպես վկայակոչեցի հայտարարությունը, կանխել դա։ Անկեղծ ասած, ինձ չի թվում, որ Ադրբեջանը ինչ-որ բանով մտահոգված, որ Հայաստանը մի կես տարվա ընթացքում կարող է հզորանա եւ ռևանշի գնա, որովհետեւ ես ունեմ, որ այսօրվա Հայաստանի իշխանությունը հակառակ հայտարարում է, որ որովե Արցախի հանրապետության կառավարություն չկա, այդ ճանաչում են 86.6000 ադրբեջանի տարածքային 1400 կիլոմետր ադրբեջան տարածքային ամբողջականությունը, բայց մենք օրինակ 20800 1400 կիլոմետր ճանաչում ադրբեջանի կողմից մինչ այսօր չենք լսել։ Եվ այլն, տեսնում են, որ այստեղ քաղաքական կամք չկա, ինչ որ մի բան անել Ադրբեջան դեմ։ Ընդհակառակ բոլոր մեսեջները ուղղված են դեպի Թուրքիա։ Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավենք, սահմանը այսօր պատրաստենք բացենք, ինագուրացիայի գնում են եւ այլն։ Այո, օրակարգը հստակ է, խոսքը գնում է տնտեսական աջակցության մասին, այն դիվերսիֆիկացիայի ռազմավարության տրամաբանության, որը այսօրվա կառավարությունը փորձում է իրականացնել, որովհետեւ շատերը ասում են, որ դա դիվերսիֆիկացիա է, փորձագետները ասում են, ոչ, դա ոչ դիվերսիֆիկացիա չի, ինքը ավելի շատ U-turn է, то есть փորձում ես ԵԱՏՄ-ից դուրս գալ, ՀԱՊԿ-ից դուրս գալ ու փորձես ինտեգրվես ԵՄ կամ այլ կառույցներ, որը իրականում տեսնում ենք Թուրքիայի դեպքում, Վրաստանի դեպքում, դա կարճաժամկետ հեռանկար չէ, դա երկարաժամկետ պատմություն է։ Խնդիրը հետևյալն է, որ այո, տնտեսական առումով ոչ միայն Հայաստան, այլ տարածաշրջանային երկրները կապված են Ռուսաստանի հետ։ Խոսքը գնում է էքսպորտի մասին, չէ՞, մեր էքսպորտի 40%-ը գնում է Ռուսաստան։ Խոսքը գնում է օրինակ ቱրիզմի մասին, այդ ուրիշների 50%-ը գալիս են Ռուսաստանից։ Խոսքը դնում է տրանսֆերներ, հա՞, տրանսֆերների մասին, բայց այս տրանսֆերն հետ մենք խնդիր կունենանք, որովհետև էլ միր համակարգը այդտեղ չի աշխատելու, այդ առումով խնդիրներ կլինեն։ Ցորենի մեծ մասը գալիս է Ռուսաստանից, գազը եւ այլն։ Եվ որպեսզի դու անես այդ U-turn-ը, որ ասում են, դու պիտի ինչ-որ տնային աշխատանք կատարես կամ առնվազն երաշխիքներ ստանաս, որ մենք քեզ այս դեպքում կօգնենք, բայց անվտանգության որևէ երաշխիքների մասին խոսք այսօր չի գնում, որովհետև ԵՄ-ն պատրաստ չի, որովհետև ԵՄ-ն ինքը քաղաքական սուբյեկտ է, բայց ինքը օրինակ իր բանակը չունի։ Միացյալ Նահանգները, որտեղ ֆորմատը երրակողմ ֆորմատ է սպասող համար։ Այո, միացյալ Նահանգները կարող են ինչ-որ անվտանգության երաշխիքներ տան, բայց բանավոր։ Եթե մենք կարտում ենք ԱՄՆ-ի փորձագետների վերլուծությունը, բոլորը հստակ ասում են, որ մենք չենք կարող ձեզ տանք երաշխիքներ Թուրքիայի դեմ։
Turcian, vor NATO-i șoșenacner, mer razmavarakan dashnakitsne. Mi khani or araj, aveli shut motapes 2 shapat araj, yerpor AMN pet kartogar Antony Blinken u Turkiay artgorsnakharar Hakan Fidan-nein handipel irents razmavarakan yerkhosutyan mekhanizmi sharjanakum, aytak pet depi taratsats havortagrutyunu metakir drvak kar Harafayin Kovkasi het kapats grvats er vor քննարկումներ են եղել եւ կողմերը Անկարան ու Վաշինգտոնը շարունակել են քննարկել կոորդինացներ քայլերը հայ-ադրբեջանական կարգավորման Կովկասում կայունացման տեսանկյունից։ Ինչեւ Արցախի հայաթափումը, երբ որ ամերիկյան միջնորդական հարթակը բավական ակտիվ էր Արցախի հայաթափումից հետո առնվազն ամերիկյան հարթակում բանակցային գործընթաց չկա։ Այ օրինակ այս դրվագից կարելի է արդյոք դատել եզրակացնել, որ ամեն դեպքում Կովկասի հետագա ճարտարապետությունը, այս դեպքում եթե Միացյալ Նահանգների տեսանկյունից ենք նայում, իրենք հիմնականում դիտարկում են Թուրքիայի դերի տեսանկյունից, այսինքն եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի դաշնակիցն է, իհարկե Թուրքիան ինքնավար քաղաքականություն է վարում, Ռուսաստանի հետ առանձնատու հարաբերություններ, խնդիրներ հենց Ամերիկայի հետ հարաբերություններ ՆԱՏՕ-ի ներսում, բայց միևնույնն է մնում է ՆԱՏՕ-ի դաշնակիցը մերձավոր արևելյան ուղությամբ։ Այսպես է կոնցեպտը Միացյալ Նահանգներում ընկալվում։ Որպեսզի հասկանանք, թե այո, իրանք դաշնակից են տարածաշրջանում, թե ոչ, մենք պետք է հասկանանք, ինչպես են ԱՄՆ-ը եւ Թուրքիայի շահերը տարածաշրջանում։ Իհարկե, ԱՄՆ-ի շահերը կապված են այս տարածաշրջանում Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Հիմնական նպատակը Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղել եւ Իրանին զերծ պահել։ Այո, թույլ չտալ Իրանը տարածաշրջանում դիրքեր ամրապնդի։ Թուրքիայի նպատակը տարածաշրջանում նույնն է։ Այո, մենք ունենք 3 ատուժային կենտրոն՝ Ռուսաստան, Թուրքիա եւ Իրան պատմական։ Հիմնական ուժային կենտրոնները տարածաշրջանում էս 3-ն են։ Եվ այո, իրանք ազդեցության գոտիներ են փորձում ստեղծել։ Իհարկե, եթե Թուրքիան, եթե իր գործընկերը ԱՄՆ-ն պատրաստ աջակցել, որպեսզի Ռուսաստան տարածաշրջանից դուրս հանեն եւ Իրանին հեռու պահել, իհարկե դա համընկնում է Թուրքիայի շահերի հետ։ Նույն ոնց օրինակ Սիրիայում։ Սիրիայում Թուրքիան ունի իր օրակարգը։ Բայց արդյոք դա չի համընկնում ԱՄՆ-ի շահերի հետ։ Իհարկե համընկնում է, որովհետև Թուրքիան փաստացի մի կոնֆլիկտի կողմ է եւ Իրանը Ռուսաստանը կոնֆլիկտի մյուս կողմն են։ Այո, իրանք ունեն խնդիրներ քրդերի։ Դա տակտիկապես ինչ որ խնդիրներ կան, բայց ռազմավարական նպատակի տեսանկյունից շահերը մերժում։ Այո, երկուսի շահերն են համընկնում։ Այո, Թուրքիան ունի նաեւ իր շահերը։ Մենք տեսնում ենք, որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը եւ Ադրբեջանի արտաքին քաղաքականությունը ուղղված են դրան, որպեսզի հայաթափել ընտանուր տարածաշրջանը։ ԱՄՆ-ն տես նպատակ չի դնում։ Ինքը դա համար դա երկրորդական եւ երրորդական հարց է։ Բայց Ռուսաստանի դեմ պայքար, Իրանի դեմ պայքար, իհարկե այստեղ իրանց օրակարգը համընկնում է։ Եվ հիշացնեմ Տոյվոկլարի հայտարարությունը Թուրքիայից, որ Տոյվոկլարը ողջունեց Թուրքիայի առաջատար դերը տարածաշրջանում։ Այո։ Բոլորը հասկանում են, որ արևմուտքի հիմնական գործընկերը տարածաշրջանում, Հարավային Կովկասում, չի կարող լինի Ռուսաստանը, ում հետ պատերազմի մեջ են գտնվում, չի կարող լինի Իրանը, ում հետ անուղակի կոնֆրոնտացիայի մեջ են գտնվում, մնում է Թուրքիան, որը ՆԱՏՕ-ի անդամն է։ Հիմա այս դեպքում, եթե սա ակնհայտ է, դեպքում Հայաստանը ի՞նչ կարող է ակնկալել արևմուտքից։ Որտեւ երբ որ կրկին ապրիլի 5-ի հանդիպման մասին ենք խոսում, երբ որ Ադրբեջանից հայտարարություն եղավ, որ քննադատական հայտարարություն այս հանդիպման վերաբերյալ, ԱՄՆ պետ քարտուղարության խոսնակն էլ հայտարարեց, որ մենք տնտեսական աջակցության, Հայաստանի տնտեսական դիվերսիֆիկացիայի ու հումանիտար խնդիրներ են քննարկելու, այսինքն ակնարկն էլ հստակ է, որ այստեղ ինչ-որ ռազմավարական երաշխիքների անվտանգության հետ կապված հարցերի մասին խոսք չի գնում։ Այսինքն այս ամենը հաշվի առնելով արևմուտքի շահերը հաշվի առնելով, առավելագույնը որն է, որ արևմուտքը կարող է առաջարկել Հայաստանին կամ ձևակերպենք այսպես, Հայաստանը կարող է ստանալ արևմուտքից որպես գործընկերոջ։ Կամ ֆինանսական աջակցություն, որովհետև այո, մեր տնտեսությունը մենք կարող ենք ֆիքսել կորուստներ, այն դեպքում եթե Հայաստանը փորձի ԵԱՏՄ-ից դուրս գալ, դա բոլորի համար պարզ է։ Երկրորդը, եթե իրանք չանեն, չկատարեն նախապատրաստական աշխատանքը, որ կարողանան 40%-ը էքսպորտը ուղարկեն դեպի Եվրոպա կամ այլ պետություններ, այդտեղ կարող է տնտեսական կոլապս տեղ ունենալ։ Եվ որպես այդ կոլապսը չլինի, քեզ պետք է ինչ-որ այդ ֆինանսական բարձ Այդտեղ է ուզում տանել, արդյոք արևմուտքի առաջարկած հնարավոր ֆինանսական աջակցությունը կարող է այն ծավալներն ու տեսքը ունենալ, որ այդ ձեր ասած տնտեսական կոլապսի ռիսկերը կոմպենսացնի։ Այսինքն Հայաստանը համարի, որ անվտանգության բարձիկ արդեն տնտեսական, էներգետիկ եւ այլ հարցերում ունի եւ կարելի արդեն հանգիստ ձևով քաղաքական լուրջ փոփոխությունների գնալ։ Իհարկե ոչ մեկ չի կարող 100%-ով ապահովի այն կորուստները, որ Հայաստանը կկրի։ Այս որոշում կայացնելու դեպքում
բայց մինիմալ որպեսզի երկիրը կարողանա գոյատևի, որ չգիտեմ 3 միլիոն ժողովուրդ մնան այս տարածքում դուրս չգան, բայց էլի աղքատ բայց ապրեն, այո, այդ մինիմալը կարող են փորձեն առնվազն ապահովեն, եթե դա է գինը Ռուսաստանի տարածաշրջանից դուրս։ Ենթադրենք ֆինանսական X քանակությամբ մեծ օգնություն լինի, բայց այստեղ մի զուտ գումարի մասին չի խոսքը, այստեղ գազի մատակարարման հարց կա, ենթակառուցվածքների հարց կա, ատոմակայանի աշխատանքի հարց կա եւ բազմաթիվ այլ հարցեր, գումարած ամեն դեպքում միգրանտների շուկան, այսինքն լավ, տրանսֆերտների փոխանցման հետ կապված խնդիր կլինի, բայց այդ մարդիկ եթե չկարողանան ենթադրենք մեկն է Ռուսաստանի Դաշնություն աշխատելու, իրենք որտեղ են կարողանալու գնալ աշխատել, որտեղ այնպես չէ, որ մի քանի 100 հազարի հասնող արտագնա աշխատանքի մեկնողները կարող են 1 ամսից կամ 1 տարուց մեկնել X եվրո պական երկիր ենթադրենք, այդ հազարումի հարց կա, որը ռեալ չէ։ Իրանք կարող են նվիրել առանց վիզա ռեժիմ, որ այդ հարցերը կարողանա շուտ փակել, բայց դա էլ անթա ձգձգվում է, բարդացվում է առանց այդ ձգձգնում, հիշում եք, որ երկիրն են բլոկե, Ֆրանսիան էր, որ այդ շատ հույսեր են կապում այդ առը։ Ընդ որում ես ինչն եմ ուզում շեշտել, որ անգամ վերջին ամիսներին եւ որ արդեն քաղաքական նման փոփոխություններ կան եւ որ վիզաների ազատականացման գործընթացի մասին է խոսում, եվրոպացի պաշտոնյաները չեն ասում, որ շատ շուտով հիմա կլինի, ասում են դեռ Հայաստանը որոշակի բարեփոխումներ պետք է անի, անգամ մի երկու շաբաթ առաջ փոխարգործնախարարներից մեկ ասաց, որ անգամ հետընթաց կա այդ գործընթացում, դրում սա ընդհանեն մի 20 օր առաջվա հայտարարություն է, այսինքն վիզաների ազատականացման հարցում դեռ չի երևում, որ մենք լուրջ առաջընթաց ունենք, բայց մենք խոսում ենք հսկայական տնտեսական օգնության երաշխիքների մասին, իրատեսականության աստիճանը որքան է այդ պարագայում։ Հարցը գիտեք որնա, մինչև մենք խորանանք այս դետալները, անվտանգության խնդիրները, որը մենք առնչվենք, կարող թեման կփակվի։ Այո, то есть թեման տարապես չի լինելու։ Երբ որ մենք սկսենք գործել Ռուսաստանի դեմ տարածաշրջանում, իհարկե այդտեղ կստեղծ անվտանգության վակուում կստեղծվի, որ Ադրբեջանը եւ Թուրքիան կփորձեն լրացնել։ Եթե իրանք տեսնեն, որ դու ունես, այո, նույնիսկ թղթով ոչ լավ դաշնակից, որը 100%-ով չի կարող կատարել իր այնչ, որ ինքը պարտավոր է անել, կատարում է դա 50%-ով, բայց այս դեպքում դու չունես նույնիսկ 10%, որովհետև մեզ ոչ մեկ արևմուտքում պատրաստ չի նույնիսկ թղթի վրա ինչ-որ մի բան երաշխավորի։ Հայաստանը հայտարել էր, մենք պատրաստ ենք կտկան լինել մտերիմ ԵՄ-ի հետ, ինչքանով ԵՄ-ն պատրաստ է լինել ընդունել Հայաստանը։ 10%-ով ոչ մեկ անվտանգության երաշխիքներ պատրաստ չի տալ։ ԵՄ-ը դիտորդական առաքելության պրոտոկոլը գիտեք, Մարկուս Տրիտրը հայտարել էր նախորդ տարի, եթե Հայաստան-Ադրբեջան սահմանում սահմանափակ էսկալացիա, մեր պրոտոկոլով մենք պիտի տեղափոխվենք Երևան, եթե խնդիր կա Երևանին, մենք գնում ենք այս երկրից։ Ոչ մեկ պատրաստ չի տալ։ Այո, ստեղ ունենք այդ 50%-ը, բայց երբ որ դու ես 50%-ը ստեղից հանում ես, եւ ըստեղ այդ առնվազն 50%-ը չես ստանում, ստեղծվում է վակուում։ Եվ ակնհայտ է Ադրբեջանը կօգտվի իրավիճակից։ Եվ այո, մենք կորուստներ կունենանք այս քաղաքականությամբ, որը տեսնում ենք վերջի 4 տարվա ընթացքում, մենք տարածքներ կորցնում ենք, մեր զոհեր ունենք եւ որովե դրական միտում այդ առումով չկա։ Հայաստանը փոքրանում է։ Հիմա հայ-ռուսական հարաբերություններում արկա իրավիճակին անդրադառնանք։ Ձեր վերլուծությամբ արդյոք այն բավարար հիմքերը կան պնդելու, որ Հայաստանը վերջնական որոշում է կայացրել պոկվելու Ռուսաստանից։ Այդ որոշումը կայացված է վերջնական ձեր տպավորությամբ ու վերլուծությամբ, թե դեռ մենք ամբողջությամբ այդ փուլին չենք հասել, այսինքն հայ-ռուսական հարաբերություններում անդառնալիության կետը հատվել է, թե դեռ ոչ։ Չէ, այդ կետը չենք հատել, ոնց ասում են, չէ, Ռուբիկոն ещё не пройден, Цезарь։ Որոշումը ընդունված է թե ոչ, կարող եմ հատ լավ օրինակ հիշեմ, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ առաջինը, եկեք մի հատ հասկանանք հապկետ ինչ կազմակերպությունը պետք է մենք ունենք, մնանք թե ոչ, եւ դա մինչեւ այս 20 թվին ունիսկ պատրիազմին նշանակում է, որ որովե որոշում արդեն ընդունված է, կես պետք է ինչ-որ մի ձև ժամանակ ձգես։ Երկրորդ ավելի պարզ քարտերով հունվար 23 թիվ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում դա քննիներ է առաջացնում, դա ոչ թե անվտանգության երաշխիքյան ընդհակառակ վտանգի երաշխիք է, եւ մենք ստեղ ունենք երկու հատ կոնտուր, ներքին կոնտուրը
ոնց հասկանում եմ գործող իշխանությունը մտածում է, որ Ռուսաստանը ռազմական ներկայությունը կարող է բերել դրան, որ Ռուսաստանը այդ ինչ-որ հեղաշրջում կիրականացնի, եւ կա արտաքին կոնտուրը, որ այո, Ռուսաստանը ռազմական ներկայությունը Հայաստանում խնդիր է Թուրքիայի համար։ Եվ հիմա, որպեսզի համ Թուրքիային կարողանաս բավարարես եւ քեզ անվտանգ զգաս, իհարկե դուք դես ռազմական ներկայությունից ազատվես միջև։ Եվ տարբեր միջոցներ կան։ Եվ հապկը լավ օրինակ է։ Հիմա նույն բանը կարող է լինի օրինակ սահմանապահ զորքերի հետ։ Այո, Հայաստանը պայմանագրից դուրս չի գալու, 92 թիվ որդին էր պայմանագիրը։ Հայաստանը, հա, պայմանագրից դուրս չի գալիս, բայց կամած-կամած իրավիճակը կբերի նրան, որ դեֆակտո սահմանապահ զորքեր Հայաստանում չեն լինի։ Այսօր չկան զվարթնոցում, վաղը չեն լինելու Հայաստան-Ադրբեջան սահմանում, հետո Հայաստան-Իրան եւ Հայաստան-Թուրքիա սահմանում, բայց Հայաստանը պայմանագրից դուրս չի գա։ Նույնը ոնց օրինակ հապկում, Հայաստանը մնում է հապկի անտամ, որը բավարարում է այդ ֆորմատը Ռուսաստանին, որ հա դուք դուրս չեք գալիս ֆորմալ, չեք բլոկում աշխատանքը, խոչընդոտներ չեք ստեղծում, նույն բանը սահմանապահ զորքերի հետ։ Այո, արևմուտքը բավարարված կլինի, որ Ռուսաստանի ներկայությունը նվազեց, Ռուսաստանը կարող է բավարարված լինի, որ բայց Հայաստանը մնում է պայմանագրի անտամ, նշանակում է, որ մի օր մենք կարող ենք շատ հեշտ մնալով այդ երկու կողմանի պայմանավորվածության վրա վերադառնանք։ Եվ այլն եւ այլն, նույնը ռազմաբազայի օրինակով։ То есть դե ֆակտո Ռուսաստանը այդտեղ չի լինի, բայց դե յուրը Ռուսաստանը Հայաստանը Ռուսաստանի հետ կապված է։ Բայց այդ պարագայում հնարավոր կլինի խոսել Ռուսաստանին Հայաստանից դուրս մղելու մասին։ Դուք նոր ասում եք, որ եթե նման պայմաններ լինեն, ապա գոնե մինիմալ մակարդակով, բայց ռուսական ներկայությունը կարող է պահպանվել ու հիմք լինել դրա հետագա մեծացման կամ այսպեսած վերադարձի համար։ Այսինքն Հայաստան այդ պրակտիկապես այդ հնարավորությունն ունի ամեն ինչ խզել, պայմանագրերից դուրս գալ, հապկիցել դուրս գալ, հետո աստիճանաբար զորքերի դուրս բերման հարցնել դնել, որովհետև հիմա եւ որ արտաքին այդ ռևերսի դիսկուրսն է ընթանում, շատերը մոտ պատկերացումն այսպես է, որ կամած-կամած բազանել լրիվ դուրս կբերվի սահմանապահներն էլ եւ այլն, եւ ռուսական ներկայությունը ամեն իմաստով հերթականությամբ դուրս կգա։ Դա իրատեսական է։ Այո, եւ դա այն ինչ որ Թուրքիան երկար ժամանակ միշտ անում էր մերձավոր արևելքում։ Հայտնվում էր ինչ որ X երկրի տարածաշրջանում եւ ասում էր տարածքում եւ ասում էր եկեք ինչ որ մի ձեւ այս հարցը դիտելուց ենք արդեն, մենք արդեն կստեղ ենք, դուք պիտի մի բան զուչեք ու մենք մի բան պիտի զիջենք, բայց Թուրքիան արդեն ինչ որ մի բան հասել է, то есть ինչ էլ չզիջի, Թուրքիան արդեն ինչ որ մի բան գրավել է։ Նույնն է այստեղ, Հայաստանը կստեղծի դե ֆակտո իրավիճակ, որը շուրջ արդեն Ռուսաստանը պիտի ինչ որ մի բան զիջի։ Այո, կարող է ինչ որ վերանայեն պայմանագիր, ոնց օրինակ Ադրբեջանի հետ պլանավորմենաներ։ Եվ Ադրբեջանը դա արեց։ Երակողմանի հայտարարությունը դեր կա 20 թվի, որ խաղապահ զորքերը պիտի լինեն, բայց հիմա ասում են, կքննարկվի։ Այո, երկու կողմանի պայմանագիր հեսա պիտի կընկեն, որովհետև այդ կարգավիճակը փոխվեց։ Բայց կմնան ձեր կարծիքով ձեր վերլուծությամբ, որովհետև խաղապահ զորքերի տեղակայման գլխավոր հիմքը հայ բնակչության Արցախայության ներկայություններ, որ այս պահին չկա։ Հիմա եւ որ գա արդեն 25 թվականը եւ բանակցություններն էլ ակտիվանալու են դրան համընթաց, այ հնարավոր է լինելու ձեր կարծիքով որևէ հիմքեր գտնել կամ ինչ-որ բանի դիմաց Ռուսաստանը իր ռազմական ներկայությունը այս պահին փաստացի Ադրբեջանի տարածքում պահպանի։ Իրական քննարկումները կսկսվեն հաջորդ տարվա սկզբից, որովհետեւ հունիսին արդեն երկու կողմերը պիտի հայտարարեն։ Այո, 6 ամսյա ժամանակ։ Այո։ Դա կախված է Դե կողմը մնում է միայն Բաքու։ Ոչ, Հայաստանն էլ է դեր երեք կողմանի 4 հայտարարությունների կողմերից։ Բայց հայտարարում է, որ միայն այս հարցը Մոսկվան եւ Բաքուն են քննարկել։ Այո, այո, բայց Հայաստանը հաշվառել որ չի հայտարարել, որ ինքը նոյեմբեր 9-20 թվի պայմանագրից հայտարարություն դուրս է եկել։ Դե յուրի կողմ։ Այո, Հայաստանը կարող է դա դնել օրակարգին, հաշվառելով որ Մոսկվան միշտ հայտարարում է, չկա ալտերնատիվա այն 4 երեք կողմանի հայտարարություններին։ Եվ Ռուսաստանի ներկայությունը կախված է նրանից, կհաջողվի Մոսկվան հայերին ինչ որ մի ձև ետ բերել Արցախ, թե ոչ։ Եթե չհաջողվի, ուրեմն հիմքեր չկա գետնի վրա, որպեսզի նման հնարավորություն ձեր կարծիքով կարող է ստեղծվել մինչև այդ։ Ես անկեղծ ասած չեմ վստահում, որ հայերը կարող են ապրեն այսօրվա Ադրբեջանի տարածքում կամ Թուրքիայի տարածքում, հենց ով ոնց հայերն են ապրում, նվաստացված վիճակում չլինելով, եթե մենք չունենք այնտեղ մեր պաշտպանության բանակը, մեր զինված ուժերը, մեր ոստիկան, մեր տանուն մեր անվտանգության համակարգը։ Եվ այո, այսօր Ադրբեջանը պատրաստ չի իհարկե այդպես բանել քնարկել, դա նշանակում է ես չեմ մտածում, որ նույնիսկ 10,000 հայ, 10,000 արցախցի կվերադառնան, որ խաղապաների ինչ-որ
Da, հարցի մի կողմն է, շատ կարևոր կողմն է, բայց Արցախայության վերադառնալ չվերադառնալու հարցը դեռ մի կողմ դնենք։ Ադրբեջանի պատրաստակամության հարցն էլ այստեղ շատ կարևոր, որտեղ Ադրբեջանը հասավ նրան, որ տարբեր գործոնների արդյունքում ամբողջությամբ հայությունը դուրս հանեց եւ ստացավ Արցախն առանց հայերի։ Հիմա էլ ինչու պետք է ցանկանա թե քո սահմանափակ քանակությամբ Արցախ հայերի վերադարձ, որը հետո լծակ կլինի իր դեմ։ Իհարկե Ադրբեջանը շահագրգռված չէ, որտեւ այսինքն պետք է բարձր ճնշում լինի կամ Ադրբեջանը ինչի չարցերից ելնելով ստիպված լինի գնալ այդ քայլին։ Այո, դա կախված է Ռուսաստանի քաղաքական կամքից եւ հնարավորությունից ճնշել Ադրբեջանին։ Կա մի հատ շատ լավ օրինակ, ինչպես է տարբերում Ռուսաստանի քաղաքական կամքը։ Օրինակ, մենք բոլորս ասում ենք, Ուկրաինայի պատերազմը սկսվեց եւ Ադրբեջանն ու Ռուսաստանի հարաբերությունները փոխվեցին։ Այո, մենք տեսնում ենք, որ նոյեմբեր 20-ից մինչեւ փետրվար 22-ի Ադրբեջանը խախտել էր զինադատարը 13 անգամ այս ժամանակահատվածում։ Մարտ ամսին 22 թվականին, երբ արդեն պատերազմը սկսեց Ուկրաինայում, 20 անգամ մի ամսվա ընթացքում։ Ակնհայտ է արդեն հետո խաղապահների դեմ գործողությունները եղավ եւ ամեն ինչ հերթականություն։ Բայց օրինակ Թուրքիայում, Սիրիայում Թուրքիան հայտարարում էր, որ ինքը պատրաստում է ցամակային օպերացիա, որպեսզի 30 կիլոմետրանոց անվտանգության բուֆերային գոտին ստեղծել։ Ռուսաստանը պաշտոնական հայտարարեց, որ իրանք դեմ են, գնացին Տելրիֆատում ուրիշ քաղաքներում, իրանց պատրոլների քանակը ավելացավ, ստացան նոր օտանավակայանը, որը կարող է փակել եւ ապահովել անվտանգությունը Սիրիայի հյուսիսում, то есть իրանք պրևենտիվ քայլերի գնացին, որպեսզի զսպեն Թուրքիային Սիրիայի տարածքում։ Իսկ այստեղ իրանք չզսպեցին Ադրբեջանին, չեն կարող չհամատել Թուրքիան ու Ադրբեջան իր սահմանների մոտ։ Նշանակում է քաղաքականությունը փոխվեց։ Եվ այսօր այո, Ռուսաստանը դա դնի նպատակ, որ պետք է կարիք կա, որպեսզի Ռուսաստանը ունենա ներկայություն տարածաշրջանում, փորձել վերադարձնել 10,000-ը հայ Արցախ, այո, իրանք դա անելու են, նույնիսկ եթե Ադրբեջանը դեմ լինի։ Ադրբեջանը պիտի ինչ-որ մի ձև պայմանավորվի։ Հիմա դատելով Ռուսաստանի արտաքին քաղաքական առաջնահերթություններից Կովկասյան ուղությունը, թե Արցախի հնարավոր այնտեղ խաղապահների ժամկետը երկարաձգելու հնարավորությունը, թե հայ-ռուսական հարաբերություններում առկա այս խնդիրները, որքանով է սա առաջնահերթությունների թվում, որովհետև երբ որ մենք խոսում ենք, որ Հայաստանը կարող է աստիճանաբար Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնել եւ այլն, հակառակ հարցն է առաջանում, իսկ դա ինչ կարգի խնդիր է առաջացնելու Ռուսաստանի համար եւ դրա չափով ինչ է պատրաստ լինելու եւ անելու Ռուսաստանը ի պատասխան։ Շատ լավ հարց է առաջնահերթությունների համար, ես ուսանողներից միշտ օրինակ եմ բերում արտաքին քաղաքականության հայեցակարգը։ Եվ այնտեղ կա բլոկ, որը կոչվում է տարածաշրջանային առաջնահերթություններ, բաց պաշտոնական փաստաթուղթը, բացում են հարմացված արդեն։ Այո, մարտ 23 թիվ։ Եվ այնտեղ Կովկասը չկա առաջնահերթություններում։ Այնտեղ կա Բլյուժնիե Զորուբեժիե, այո, դա է հանրական ձևակերպ։ Այո, այդ սովետական տարածքը հիմա տենց են կոչում Ռուսաստանում։ Այդ է առաջնահերթություն։ Եվ այնտեղ գնում է Բելարուսի, ԱՏՄ եւ այլն, առանձին Կովկաս, այնտեղ նշած չկա։ Այնտեղ առանձին նշած է Աբխազիան եւ Օսեթիան։ Այո։ Եվ առանձին նշած է Կասպիցովը։ 2016 թվականի հայեցակարգում առանձին Լեռնային Ղարաբաղի հարցը նշած էր։ Այո։ Նաև այնտեղ մեր Դնեստր կա։ Այո, այո։ Ինչու մասն է խոսքը։ Ռուսաստանի հենակետերը Հարավային Կովկասում, դա Աբխազիանն եւ Հարավային Օսեթիան։ Նրանք Ռուսաստանը հիմա ծովային ռազմաբազա է սրկում Մուջամջիրա քաղաքում։ Սա հիմնական տարբերությունն է, որ Սիրիան մերձավոր արևելքի համար գլխավոր սյուներից մեկն է։ Ռուսաստանը ստացավ ներկայություն Լիբիայում, Ռուսաստանը ստանում է ներկայություն Սուդանում եւ կարմիր ծովա մտնում, Ռուսաստանը այլ երկրներում ունի իր ազդեցության գոտիները, որովհետեւ ինքը ունի ներկայություն Սիրիայում։ Հայաստանում Ռուսաստանի ռազմական ներկայությունը թույլ չտվեց ընդլայնվել ինչ որ մի ձև ստեղծել ազդեցության գոտիները։ Աբխազիայում դա օրինակ թույլ է տալիս։ Հիմա կախված է ինչպես իրադարձությունները, ինչ կոնֆիգուրացիա կլինի ԱՄՆ-ում, ինչ կոնֆիգուրացիա կլինի ԵՄ-ում, ընտրություններից հետո։ Այն ընտրություններից, ամառը ԵՄ-ում ընտրություններ են, նոյեմբերին ԱՄՆ-ում ընտրություններ են, եւ այս դրանին նաեւ պարզ կլինի Ուկրաինայի պատերազմում իրավիճակը ինչպես կլինի 2025 թվականին։
Դրա համար եմ ասում 2025 թվի առաջի ամիսների ընթացքում արդեն պարզ կլինի Ռուսաստանի ապագան հարավային Կովկասում։ Եթե Ուկրաինայում բարի նպաստ դիրքերն ունենա Ռուսաստանը, եւ տեսնի, որ ԵՄՆ-ը չի դիմադրում, ԱՄՆ-ն զիջում է, Հայաստանը իհարկե հուսամ կտեսնեն, որ ոչ մեկ ինչ-որ դիերաշխիկներ, որոնք բանավոր են գետնի վրա, ոչ մի բան չեն փոխելու, կտեսնի, թե որ պետք է ինչ-որ մի ձև կոռեկցիա ենթարկել իր արտաքին քաղաքականությունը։ Եվ այո, Ռուսաստանը ավելի շատ միջոցներ կունենա ճնշել Ադրբեջանին, որպեսզի մնա Լեռնային Ղարաբաղում։ Իհարկե Ադրբեջան շահագրգռված չի։ Պատկերացրեք, Ադրբեջանի իրավիճակը 2020 թվին։ Ուրեմն 2020 թվին Ադրբեջան տարածքում կա Ադրբեջանի զինված ուժեր, Թուրքիայի զինված ուժեր, պաշտպանության բանակ հայերի, ռուսական զինված ուժեր, 4 բանակ իրանց մի պետության տարածքում։ Իհարկե իրանք կամած-կամած կփորձեն ամեն ինչ հանել, բացի Թուրքիայից։ Պաշտպանության բանակ չկա, խաղապաների քանակը նվազեց, որովհետև զինտեխնիկան որ հանեցին մեծ քանակի, եւ քարտեզներով տեսնում ենք, թե բարդ է արդեն 1960 հոգի էլ ընդեղ չկա։ Եվ կբերեն նրան, որ կամած-կամած դա հասնի նույնիսկ, չգիտեմ, 10 հոգի, եւ հետո սիմվոլիկ։ Այո, ինչ որ մի հատ դրոշակ լինի Իվանյանում եւ վերջ։ Եվ մենք ունենանք խնդիրներ այս քաղաքականությամբ, եթե շարունակենք։ Այն, որ Ուկրաինայում է շատ բան վճռվում ու պարզել չէ դեռևս, թե Ուկրաինայում երբ ինչ-որ բան վերջնական տեսքի կգա, դա հասկանալի է, բայց գուցե Ուկրաինայում դեռ հակամարտությունը երկար շարունակվի, ենթադրենք, բայց այստեղ Կովկասում Հայաստան տեսանկյունից ժամանակ շատ քիչ է, մենք չգիտենք, թե Ադրբեջանը նաև Թուրքիայի աջակցությամբ ինչ գործողությունների կարող է գնալ, ենթադրենք առաջին ամիսներ, որտեղ իրենք այդ պատուանը փորձելու են մաքսիմալ օգտագործեն դա Ադրբեջանի պահվածքից հելակն այդ։ Հիմա այն, որ այս տրամաբանությամբ ենք նայում, Հայաստանում իր ռազմական եւ ընդհանրապես ազդեցությունը պահպանելը եւ Կովկասում, որտեղ հենմանկետը Հայաստանն է, պահպանելը որքանով է կարեւոր Ռուսաստանի համար այս իրավիճակում, եւ դրա կորուստը որքան խնդիրներ կառաջացնի կամ չի առաջացնի Ռուսաստանի համար։ Այսինքն այս հարցերի պատասխանից է նաեւ կախված, եթե Հայաստանում ռուսական ներկայությունը շատ մինիմալ է դառնում կամ պատկերացնենք վերանում է, դա Ռուսաստանի համար լուրջ խնդիր է, որ Ռուսաստանը սուր քայլերի դիմի անգամ այս իրավիճակում, թե այդքան խնդիր չի առաջացնի։ Այս հարցի պատասխանն է թերևս երևի կարևոր այս հետագա սցենարները հասկանալու համար։ Այո, մենք շատ գերգնահատում ենք, այո, որտեղ մենք պնդում կա, որ սա շատ կենսական զոնա է, եւ այդ կենսական շահերը ամեն ձև Ռուսաստանը ձգտելու է պահել։ Այս պնդումը արդիական է, թե չէ։ Եկեք ֆիքսենք, որ որով է կոնցեպտուալ փաստաթղթերում, որով է պաշտոնական հոդվածներում, որով է պաշտոնյաների հայտարարություններում որոշում կայացնողների։ Մենք չենք կարող գտնել ինդիկատորը, որ հիմա վրա կարող ենք ասենք, որ Հայաստանը կենսական նշանակություն ունի Ռուսաստանի համար։ Այդտենց բան չկա։ Սա մեկ, երկրորդը, եթե տեսնենք քննարկումները փորձագիտական շրջանակներում, որոնք տարբեր որոշում կայացնող կենտրոնների հետ կապ ունեն, շատ հաճախ ասում են, որ Հայաստանը չմադան բիզրուչկ է։ Այո, շատ կարևոր ինչ-որ բանը մեզ համար, բայց դժվար է իրան տանել, որովհետև այդ բռնելու տեղ չկա։ Այո, կորցնի Ռուսաստանը ինչ-որ մի բան, կկորցնի, ինչն է կարևոր իր համար, ունենալ միջոցներ, որպիսի երկու ուժային կենտրոնների դեմ կարողանա խաղամիձը, եւ այդ ուժային կենտրոններից մեկը դա ՆԱՏՕ-ի անդամ երկիրն է, բասացի Ռուսաստանը ունի ներկայություն ՆԱՏՕ անդամ երկրի սահմանում, որը իր սահմանը չի, Հայաստանի սահմանը, այդպես բան Ռուսաստանը չունի։ Իսկ հիմնականում Ռուսաստանը շատ քիչ բան կկործնի, եթե դուրս գայ տարածաշրջանից, որտեղ իրանց պատմական հիշողության մեջ պատկերը հետևյալն է։ Նույնիսկ եթե մենք դուրս գանք տարածաշրջանից, հետ վերադառնանք, խնդիրը նաև, բայց որ չեն վերադառնա։ Հիմա իրանք ղարս չեն կարող վերադառնալ, Էրզրում չեն կարող վերադառնալ, պարզ է ինչու։ Խնդիրը նաև, որ կարող է իսկ ձեր դրամաբանությունը այն է, որ մի Էրզրումի էլ կարող է Հայաստանը վերածվել այդ տեսանկյունից, վերադառնալու տեսանկյունից, հնարավոր չլինի, եթե ենթադրենք այստեղից ռուսական ազդեցությունը դուրս գա, Թուրքիան վերցնի եւ այլն։ Դետող փորձեն Շուշի յետ գան, կամ Մարտակերտ, կամ Մարտունի, Բերձոր, Լաչինի միջանցքը իրանցից կողության տակ չպիտի լիներ։ Չեն կարող։ Հիմա նույնիսկ վերջի հունվար 24 թվի ՊՆ-ի քարտեզն է Ռուսաստանը տնային, ներկայություն չկա Ռուսաստանի Լաչինի միջանցքում։
թող փորձեն վերադառնան։ Իրանք էլ շատ հաջող իրանց գերգնատում են։ Եվ Ուկրաինայի fail առաջ ամիսներում շատ լավ օրինակներ, որ հա դե մենք 3 օրով Կիևը կվերցնենք կամ եթե նույն ստարտաշալից դուրս գանք շատ հեշտ կարող վերադառնան 20 տարի սկզբին վերադարձանք։ Այս խնդիրը նաև որ կարող լինի այո ձեր ասած երկրորդ տեր զրումը վերադառնալու տեղ չի լինի։ Այս տրամաբանությամբ շատերը կարծիքներ են ասում, որ եթե Հարավային Կովկասը Ռուսաստանը կորցնում է, դա հետո լուրջ հարված է լինելու Հյուսիսային Կովկասի համար, բայց առիթ եղել է նաև հարցազրույցներում ռուս փորձագետներից այդ զրուցելու այս հարցի շուրջ, եղել են կարծիքներ, որ Օսիայում ու Աբխազիայում մենք բազաներ ունենք, Հյուսիսային Կովկասը պահելու համար մեզ դա բավական է, այնպես չէ, որ Հայաստանում ռազմական ներկայությունը այդ հարցը լուծում։ Այսինքն ամեն դեպքում հավանաբար գուցե մենք երագնահատում ենք Հայաստանում ռուսական ներկայության կարևորությունը Ռուսաստանի համար, դատելով ձեր ներկայացրած փաստերից։ Եկեք փորձենք ոնց են ասում, կիրառական ինչ որ նշանակություն գտնենք իրանց համար, ինչ որ իրանց համար կարևոր Հայաստանի ներկայությունը։ Թուրքիայի զորքերին կարող են հետևել։ Աշխատում են, տեսնում են, թե երրորդ բանակը որտեղից որ կողմ են գնում։ Հայաստանը շատ լավ կետա, որպեսզի իրականացնել չվերտնել դեպի Սիրիա։ Հայաստանում ներկայությունը շատ լավ է այն առումով, որ դու ունես Վրաստանից հարավ միատել ներկայություն։ Իրանի կապող։ Այո։ Ու Ադրբեջանից բացի։ Իրանի այս դեպքում իրականում մտկանել իրական չի, բայց որ Վրաստանը հետ Հայաստանը սահմանում է, դա կարևոր է։ Մնացած դեպքերում, ես ասեմ, մեր դերը Ռուսաստանի տնտեսության մեջ նույնիսկ 0.5% չի։ Իսկ այն, որ հիմա սանկցիաների պայմաններում Հայաստանով սանկցիոն ապրանքների որոշակի վերարտանում կա, որտեղ մենք որ տեսնում ենք Ռուսաստանի հետ արտանման ծավալների բազմապատկումը վերջին 2 տարում, ակնհայտ է, թե դա ինչի արդյունք է, հա։ Սա ինչ կարևորություն ունի հայ-ռուսական հարաբերությունները, որտեղ մի կարծիք էլ կասում են, լավ, հիմա մենք քաղաքական շատ լուրջ հայտարարություններ ենք լսում թե Հայաստանից, թե Ռուսաստանից, բայց օրինակ ի վերջո անկախ ամենից դեռ այդ հապկից դուրս գալու գործընթացը չկա, տնտեսական կապերի խզումը դեռևս չկա, Հայաստանն ասում է ԵԱՏՄ-ի օգուտները շատ լավն են, եկեք ԵԱՏՄ-ում մնանք, այդ զուգահեռ էքսպերտը կա եւ այլն եւ այլն։ Եվ կա գնահատական, որ եթե տնտեսական ոլորտում էսերտ աշխատանքը դեռ շարունակվում է, ապա ո՞նց է հարաբերությունների զման գնալու, եթե հարաբերությունների խզում է տեղի ունենում, պետքա ուրեմն Հայաստան այդ սանկցիոն ապրանքները վերարտահանման դուրնել, փակի ԵԱՏՄ-ից դուրս գալու հարցեր դնի եւ այլն, բայց այնտեղ ուրակար կարծես դեռևս չկա։ Եկեք անկեղծ լինենք, մեր դերը էս ռեեքսպորտ ասած, նույնիսկ top 3-ում չենք էլի։ Այնտեղ կա Վրաստանը, այնտեղ կա Ղազախստանը, այնտեղ կա Էմիրությունները, Չինաստանը, շատ քանակի երկրներ կա։ Դա մեզ ավելի շատ է պետք, քան Ռուսաստանին, էլ եմ ասում։ Մեր դերը Ռուսաստանի տնտեսության մեջ նույնիսկ 0.5% չի։ Մի տոկոս է չկանք։ Իսկ մեր համար, այո, մենք այդ ռեեքսպորտից Նիկոլ Փաշնյանը կարող է հայտարարել, որ Հայաստանի տնտեսությունը աճեց 14%, բայց դու նայում ես տնտեսության իրական սեկտորը, օրինակ արտադրությունը, այնտեղ բացասական է աճը։ Այդ առումով հա մենք ավելի շատ ենք շահում, բայց Հայաստանը քայլերանում է։ Մեքենաների ռեեքսպորտը, եթե նայենք հունվար 23-ից հունվար 24-ից նվազեց 90%։ Միր քարտերի շրջանառումը էլ ստեղ նույնիսկ որ ասում հայտարում են ՎՏԲ բանկոմատներից կարող են օգտվել, հիմա ասում են որ ՎՏԲ-ում է չեն կարող օգտվել, արդեն կար մի քանի դեպքեր։ Այս երկու օրինակը արդեն ցույց են տալիս, որ այդ տնտեսական հարաբերությունները, որոնք ապահովում են Հայաստանի տնտեսական աճը, այլ տենց աճ չի լինելու։ Որոք ներողություն, Միր քարտերի հետ կապված այս որոշման կայացումներ եւ այլն բարձրաստիճան մի պաշտոնյայի այցել հաջորդեց համաշխարհային բանկի ներկայացուցիչի, կարծես թե նախորդ շաբաթ, դրա նախորդ շաբաթներ, եւ անցած տարի էլ հատկապես ակտիվ էր արևմտյան տարբեր պետքարտուղարության սանկցիաների, եվրամիության հանձնակատարների այցեր կային եւ միջազգային մամուլում էր շատ էր հրապարակումները, որ Հայաստանը իթիվս այլ երկրների սանկցիաները շրջանցում է եւ այլն եւ այսինքն կարծես թե նաեւ արևմուտքից ինչ որ աջակցություն Հայ
Հայաստանին տալու դիմաց կարծես ինչ-որ գին են պահանջում, հա? Այսինքն ակնհայտ է, որ քաղաքական հայտարարություններ կան, բայց տնտեսական ոլորտում դեռ Հայաստանը լուրջ խզման չի գնացել Ռուսաստանի հետ։ Այսինքն կարելի է այդտեղ կապ տեսնել, որ գուցե Հայաստանը ինչ-որ քայլերի տնտեսական կապերի խզման գնում է նաև արևմուտքի հետ որոշակի քննարկումների արդյունքում կամ այնտեղից նման հարց է դրվում Հայաստանի առաջ։ Եթե մենք ասում ենք տնտեսական կապեր խզելը, դա միայն ԵԱՏՄ-ի շրջանում է։ Բազմապրոֆիլ։ Այո։ Այս առումներով արդեն մենք խզում ենք ոչ թե իդեմ Ռուսաստանին, այլ իդեմ մեզ, որովհետև Ռուսաստանը չի զգա այս 3 միլիոնանոց փոքր շուկան, իսկ մենք կզգանք 145 միլիոնանոց շուկան։ Այո, արևմուտքին շատ կարևոր է կոմպենսացնել այն կորուստները, որը մենք հիմա կունենանք, որովհետև շատ դժվար կլինի բացատրել ինչու է արտաքին քաղաքականությունը լավ, երբ որ տուրիստների քանակը նվազում է, փոքր բիզնեսը էլ փող չի աշխատում, Ռուսաստանից արդեն տրանսֆերներ չեն գալիս եւ այլն եւ այլն։ Դու պիտի ինչ-որ մի ձև կոմպենսացնես, դրա համար ես ապրիլին դա քննարկելու եմ։ Իսկ ինչը վերաբերվում նշանակության մասին, ովում համար ավելի կարևոր է, այս դեպքում Ադրբեջանը, որը առնվազն հայտարարում է, որ ինքը պատրաստ է դիմադրել արևմուտքի ներկայության տարածաշրջանում, Ադրբեջանը, որը շատ կարևոր դեր է խաղում հյուսիս հարավ ճանապարհում, եւ Ադրբեջանը, որը հայտարարեց, որ մենք պատրաստ ենք մտերիմ լինել ԵԱՏՄ-ի հետ, իհարկե ավելի կարևոր դեր է խաղում Ռուսաստանի համար։ Համեմատելով Հայաստանի հետ, որը ասում է, որ Ռուսաստանը պիտի տարածաշրջանից դուրս հանենք, հապ այդտեղ չպիտի լինի, ԵԱՏՄ-ն մենք դեր կմտածենք, բայց նիստերին կմասնակցենք։ Այո, Ադրբեջանը չի միանալու ԵԱՏՄ-ին, որովհետև նպատակ չկա, բայց իրանք շատ լավ հասկանում են, թե ինչպես է պետք աշխատել Ռուսաստանի հետ, որպեսզի ամենակարևոր ստանալ գոնե չեզոք դիրք, որովհետև այո, Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցն է եւ 95% զենքը, որ մենք ստանում ենք 20 թվի պատերազմի ժամանակ, գալիս է Ռուսաստանից, ոչ մեկ մեզ չի օգնում։ Հիմա որպեսզի քաղաքական եւ այս դեպքում ռազմական չեզոք դիր ստանալ Ռուսաստանից, դու պիտի ավելի մտերիմ լինես իր հետ։ Բայց խնդիրը նա է, որ մենք փորձում ենք ավելի մտերիմ լինել արևմուտքեր, որը պատրաստ չի ճնշել Ադրբեջանին կամ ունենալ նույնիսկ չեզոք դիրք։ Հիշում ենք Շառլ Միշելի հայտարարությունը։ Ռուսաստանում բռնապետի վերընտրություններ էին ֆեյք, իսկ Ալիևին ինքը զանգում շնորհավորում է պարոն նախագահ Ալիև եւ այլն եւ այլն։ Ադրբեջանին կոչում են ռազմավարական դաշնակից, reliable partner եւ այլն եւ այլն, եւ պայմանագրեր են նոր կնքում, այդ չեզոք դիրքի մասին չի խոսքը։ Պնդումներ կան, որ Արցախի պարագան մի բան էր, բայց եթե Ադրբեջանը խոշոր հարցակում դարձի Հայաստանի վրա, այսինքն ոչ թե 1-2-3 գյուղ մի քանի բարձունք, այլ լուրջ հարցակում լինի Հայաստանի վրա, այս պարագայում ինչ-որ սանկցիաներ կլինեն եւ այլն, դա ռեալ է թե ոչ։ Ոչ, բոլոր պատկերացում եք 27, եթե խոսքը գնում է ԵՄ-ի մասին, այնտեղ արդեն կան մի շարք պետություններ, որոնք վետո իրավունքից կօգտվեն, սկսած Հունգարիայից, վերջացրած Իտալիայից։ Դեռ նենպես չէ, որ միայն խնդիրը այդ 2-3 պետությունն են, որոնք ուր Ադրբեջան սերտ կապեր ունեն։ Անկամ այն հայապետությունները, որոնք ենթադրենք Ֆրանսիան է, Հայաստանի հետ շատ մերձ հարաբերություններ կան, Գերմանիան է, որ հիմա դա ինչ-որ միջնորդական, ամեն դեպքում լուրջ տնտեսական եւ այլ բնույթի կապեր ունեն, նաեւ Թուրքիայի հետ էլ, որ եւս երևի դեր կա։ Ֆրանսիայում չկա քննարկումներ, որ Total-ը պիտի Total ընկերությունը Ադրբեջանից պիտի դուրս գա։ Հակառակը լայնվելու մասին գործարքներ կան։ Գերմանիայում չկան քննարկումներ, որ պիտի սառեցնեն հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Եվ այն ինչ որ դուք ասում եք, այլ եթե Հայաստանի դեպքում լինի, 220 քառակուսի կիլոմետրից ավել Ադրբեջանը օկուպացրել է։ Դեմա դիտորդական առաքելություն դա շատ լավ տեսնում է, թե որ դիրքերում իրանք հիմա գտնվում են։ Դա արդեն Հայաստանն է։ Եթե դուք ասում եք, որ դա կարմիր գիծ է, Ադրբեջան հատեց, նշանակում է, դա կարմիր գիծ չի ձեր համար։ Այո, Ադրբեջանը հասկանում է, որ պետք չի մտնել ջերմուկ, պիտի ջերմուկը շրջանցես կամ ջերմուկ չգրավես, որպեսզի ցույց տաս, որ դու ինչ-որ բնակավայր օկուպացրել ես։ Հա, բնակավայր օկուպացրել ես, բայց եթե դու տենց ներկայացնես, որ Հայաստանը հարձակվեց, այստեղ ինչ-որ էլի fake բան ստեղծես, օրինակ հիշենք Տովոկլարի հայտարարությունը, որը ցավակցում էր ադրբեջանցի զինվորներին, որոնք ականների վրա պայտեցին։ Եվ Ադրբեջանը սկսեց իր էթնիկ զտումը Ղարաբաղում այդ պատճառով։ Բայց էթնիկ զտման ցավակցություններ շատ քիչ
ուժեր հայտնեցին եւ ոչ մի ձեւ չդատապարտեցին Ադրբեջանին։ Եթե մինչեւ այդ այդ նույն պետությունները ասում են, մեզ համար R2P concept-ը responsibility to protect շատ կարեւոր է, դրա համար մտնում ենք Լիբիա, դրա համար մտնում ենք Իրաք, դրա համար մտնում ենք Աֆղանիստան եւ այլն եւ այլն, հիմա էթնիկ զտում տեղի ունեցավ, այդ պետությունները ասում են, դա այդ պետության տարածք։ Այլ հարց էլ կա, մինչեւ այդ երբ որ արևմտյան հարթակներում հատկապես բանակցություններ էր գնում Արցախում մարդկանց անվտանգության եւ իրավունքների ապահովման վերաբերյալ եւ դա հատկապես արևմտյան միջնորդությամբ ցեմենտված կոնցեպտներ, այդ իրավունքները անվտանգությունը հոդս ցնդեցին եւ Արցախի հայաթափումից առաջ էլ որ պետք քարտուղարությունից ասում էին մենք չենք հանդուրժի, այնտեղ այդ զտումը եղավ։ Հիմա այս պարագայում որտեղից երաշխիքը, որ այս պարագայում այդ կարմիր գիծը չի հատվի։ Սա որպես հիշեցում է այս տեսանկյունից։ Մենք Սերգեյ բավականին քննարկեցինք նաև հայ-ռուսական հարաբերությունները մեծ վիճակը, այս ուղղությամբ վերջին հարցը։ Կա հավանականություն, որ երկկողմ հարաբերություններում այս լարումը շարունակվելու դեպքում Ռուսաստանի կողմից կարող են ինչ-որ տնտեսական կոշտքայլեր սանկցիաների տեսքով լինել, թե ամեն դեպքում Ռուսաստան նման քայլերի չի գնա։ Եվ այստեղ էլ երկու հատ վարկած է շրջանառվում, որ դեռ պահը չի հասունացել, որ Ռուսաստանը նման քայլի գնա, չի ցանկանում, որտեղ դա նաև ամիջականորեն մարդկանց է վերաբերելու։ Եվ մյուս կարծիքն էլ այն է, որ ճգնաժամը այնքան լուրջ չի, այնքան վտանգավոր չի, որ բանը դրան հասնի եւ ինչ-որ ձեւ ինչ-որ մի փոխադարձ ընդունելի մի տարբերակ կգտնվի եւ բանը դրան չի հասնի։ Այդ որ տարբերակն է ավելի ռեալ։ Դեսեք, Ռուսաստանը շատ լավ հասկանում են, որ տնտեսական ձևի ճնշում Հայաստանի դեմ կաշխատի իդեմ Ռուսաստանին։ Ոնց օրինակ արևմուտքը փորձում է ճնշել Ռուսաստանին, ընդունեցին սանկցիաներ, որ սովորական Ռուսաստանի քաղաքացիներ չեն կարող գնալ Եվրոպա։ Իհարկե, մարդկանց կենսամակարդակի վրա է ազդել։ Այո, դե մարդիկ հիմա ասում են, դուք Ռուսաստանի կամ Պուտինի ռեժիմի դեմ եք սանկցիաներ կիրառում, թե մեր դեմ, որոնք էլի պատերազմի դեմ ենք մենք։ Չենք ուզում գնալ զովենք, չենք ուզում գնալ Ուկրաինա եւ այլն։ Այո, եւ դուք ստանում եք հակառակ էֆեկտ։ Ռուսաստանը այդ փորձը ունի արևմուտքի, դրա համար ընդունում է, որ տնտեսական ճնշումը Հայաստանի դեմ կբերի հակառակ էֆեկտին։ Միևնույն ժամանակ, եթե Ռուսաստանը տեսնի, որ այդ կետը արդեն Հայաստանը անցել է եւ հապկից դուրս է գալիս, այլ պայմանավոր երկու կողմանի կամ բազմակողմանի պայմանագրերից դուրս է գալիս, այո, պետք է ընդունենք, որ մի պահին մենք կարող ենք կորցնենք այն հնարավորությունները, որը մենք ունենք։ Եթե այսպես ժողովրդական լեզվով ասած, դու եթե ունես ինչ-որ X հնգեր, դու ունես ինչ-որ X հնարավորություններ։ Դու ունես $165 գազ, դու ունես այժմ ծորեն, դու ունես շատ մեծ շուկա, դու ունես կապեր, սպյուրքնելը շատ կարևոր, որը մեզ աճակցում է եւ այլն եւ այլն, այսինքն դու մի շարք առավելություններ ունես։ Այո, եթե դու հապկից դուրս ես գալիս կամ մի էլի բացի հապկից մի շարք պայմանագրից դուրս ես գալիս, դու ես փաթետից զրկվում ես։ Պես չէ, որ մեկից դուրս գաս, մյուսը պահելու ես։ Այո։ Դա միասնական ինչ-որ բան է։ Նույնը արևմուտքի հետ։ Այո, դու կստանաս ինչ-որ X զինտեխնիկա, մակում դու կստանաս դիվանագիտական աճակցություն, դու կստանաս հայտարարություններ, դատարաններում աճակցություն եւ այլն եւ այլն։ Այդ էս ընկերական փաթետի բենեֆիտներն են, որը դու կստանաս։ Այո, պետք չի մտածել, որ մենք հապկից դուրս կգանք, ստեղից դուրս կգանք, ստեղից դուրս կգանք եւ կվերցնենք միակ այն, ինչ որ մեզ հարմար է։ Հաշվառնելով, որ Հայաստանը կանդիդատի ստատուսը ուզում ԵՄ-ում ստանա, իհարկե պիտի դրա համար հետո ԵԱՏՄ-ից դուրս գա։ Որպեսզի ԵԱՏՄ-ից դուրս գա, դու պիտի արդեն պատրաստ լինես եւ պիտի էլի պատրաստ լինես, որ այս բենեֆիտների լիստը կզրոյանա։ Եվ պիտի գազը գնենք Ադրբեջանից, ծորենը ստանանք, չգիտեմ, Թուրքիայից ռեեքսպորտով, որովհետև կամ Ադրբեջանից առնենք ռուսական ծորենը, որովհետև ցավոք ծերտի մենք այդ կան հնարավորություններ չունենք եւ Արցախի հարավային ժամանակավոր օկուպացված տարածքներ էլ չունենք, եւ մի շարք բաներ էլի պիտի ստանանք, չգիտեմ, որտեղից։ Ռեգիոնի մյուս, եթե ոչ գլխավոր հարցը, որը օդում կախված է շարունակում մնալ, դա կոմունիկացիաների բացման հարցը։ Այո։ Ադրբեջանից Թուրքիայից Զանգեզուրի միջանցկացվածի մասին շարունակում են խոսել, մի պահ մի քիչ ակտիվ են խոսում, մի պահ մի քիչ դանդաղ, բայց թերևս դա չի ամենաեական, այս հարցը շարունակում է մնալ օրակարգում։ Մենք տեսնում ենք Իրանի կողմից շարունակում են հայտարարություններ, որ սահմանների փոփոխություն չպետք է լինի եւ արտատարածքային միջանցներ չլինեն։ Ռուսաստանի կողմից տեսնում ենք հայտարարություններ, որ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի պետք է կյանքի կոչվի, ճանապարհները բացվեն, բայց վերջերս հատկապես ավելի ակտիվ ռուսական կողմի պաշտոնյաները շեշտում են, որ Զանգեզուրի միջանցք ասվածի հարցը չի քննարկվել։
Արգոշ նախարարության կողմից հատկապես։ Բայց այս հարցում առաջընթաց չկա, Հայաստանը շարունակում է պնդել այն դիրքորոշումը, որ ունեցել է, որ միջանցք չի կարող լինել նոյեմբերի 9-րդ կետը, այլևս ակտուալ չէ այլն։ Լավ, այս ամեն ինչ ուր է տանում, որտեվ հաշվի առնելով այս կոմունիկացիաների բացման կարևորությունը բոլորի համար, ամեն մեկի համար տեսանք մեզ, այս հարցը օդում կախված մնալ կամ օրակարգից դուրս գալ երևի թե չի կարող, այդ դեպքում ինչ է սպասվում։ Ինչ սցենարներ կան այս հարցի։ Որպեսզի այս հարցին պատասխանենք, պիտի լսենք ինչ հայտարարություններ են հնչում Բաքվից։ Այն ինչ որ Բաքվից հնչում, այ կյանք է կոչվում շատ կարճաժամկետ պերսպեկտիվայով։ Կան տարբեր սցենարներ, կան Զանգեզուրից այս կոչված Միջանցքը, այո, որը Ռուսաստանում երբեք չեն քննարկում եւ դա բոլոր մակարդակներում ասում են։ Կա 9-րդ հոդվածի կոնֆիգուրացիան։ Կա այս խաղաղության խաչմերուկի ձևաչափը, որը Ադրբեջանը հաստատեցի չի Ինչու հիմա դա չի քննարկվում։ Մենք տեսնում ենք, որ հիմա խնդիրը փորձում են լուծել Տավուշի ուղությամբ։ Դա նշանակում է, որ Ադրբեջանը օրակարգը ձևավորեց հետևյալ կերպով։ Հիմա մենք կամաց-կամաց ստանում ենք սահմանների եւ տարածքներին հատվածները, որը մեզ պետք են։ Դուք ինչ եք ուզում, կոմունիկացիա է ձեր համար կարևոր։ Երբ որ Ադրբեջանը ստանա այն ինչ որ ուզում է, հետո մենք կսկսենք ձեր հետ կոմունիկացիաները քննարկել։ Եթե դուք ինչ որ մի ձև դիմադրեք մեզ, ուրեմն մենք կփորձենք ընդանուր կոնֆիգուրացիան ձևավորենք այնպես, ինչքանով կարողանանք։ Եվ դա կլինի Զանգեզուրի միջանցքը, այնտեղ երեքարտ մարշրուտներ կա, ինչքան Իրանի սահմանից հեռու, այդքան ավելի հեշտ կլինի դիմադրել Իրանի ճնշման։ Եվ չեն համանափակվելու միայն Սյունիկով, այնտեղ կա Վայոձոր, այնտեղ կա Գեղարքունիքը եւ այլն։ Կախված նրանից, թե ինչպես Հայաստանը ունակ կլինի ապավել իր անվտանգությունը։ Եվ մենք տեսնում ենք, որ այս 4 տարվա ընթացքում, ասեմ, մի շարք քայլեր կան, որոնք կարող էր Հայաստանը անել, բայց չի արել։ Անվտանգություն ապահովելու համար։ Նույնը Հնդկաստանի ուղղությամբ։ Ինչու Հնդկաստանը դա չեն հանցկացնում զորավարություններ Հայաստանը։ Ո՞նե առաջարկենք։ Ոչ մենք չառաջարկում։ Ինչու մենք Հնդկաստան չենք, եթե մենք մտածում ենք կամ վախենում ենք, որ Ադրբեջանը կհարձակվի, որովհետև դա ինչ-որ պատրվակ է եւ այլն։ Մեկեք մենք ուղարկենք մեր զինվորներին Հնդկաստանում զորավարություններ անցկացնել։ Բայց ինչ են Հնդկաստան դեռ հասնում Իրան կա դեռ։ Բացատրեմ, չէ, բացատրեմ։ Մենք 90% զինտեխնիկա է գալիս է Հնդկաստանից։ Որպեսզի սորվենք ճիշտ կիրառել, Հայաստանում չկիրառենք։ Հնդկաստանի տարածքում շատ հեշտ կարող են գտնենք համ Տավուշի ռելիեֆ, համ էլ Սյունիքի ռելիեֆ։ Եվ Հնդկաստանի տարածքում մեր զինվորները կիրառեն այդ զենքերը։ Եվ շատ ճիշտ նշեցի, կա Իրանի օրինակը։ Իրան առաջարկում էր շատ լայն օրակարգ։ Սկսած Շուշի հարճակագրի նույնպես ռելևանտ պայմանագրիր, վերջացրած զենք, զինտեխնիկա եւ այլն։ Ինչն է հետ պահում Հայաստանին։ Հայաստանը վախենում է, ինչ կան ես հասկանում եմ, որ ինչ որ սանկցիաներ կկիրառեն մեր դեմ։ Արևմուտքից, բայց տարբեր ԵՄ դեսպաներ հետ ում հետ առնչվել է շփվել տարբեր թեմաներով եւ ես վերջում իմ հարցն եմ տալիս։ Պատկերացնենք, Հայաստանը ստանում է 20% զենքը Իրանից։ Արդյոք ԵՄ-ն ինչ որ սանկցիաներ կիրառի Հայաստանի դեմ եւ 100% ասացին ոչ։ Բոլոր դեսպաներում հետ հանդիպել են։ Իսկ Ամերիկայի բոլոր փորձագետները, ասեք, նույնա Ամերիկայի կողմից։ Եթե դա ուղված չի Ամերիկայի շահերի դեմ, եթե դա ուղված չի օրինակ Ուկրաինայի դեմ, եթե դա ուղված չի այլ մի շարք երկրներում ՄԱՄՆ-ն աջակցում է, դեպքում ի՞նչն է խնդիր, ի՞նչն է հետ պահում։ Եթե այդքան սուր հարցը դրված չի արևմուտքի կողմից, եթե այդպես է։ Իսկ մեկ-մեկ թվում է, որ ստեղ փորձում են լինեն ավելի շատ կաթոլիկ, քան թե Հռոմի Պապը, մտածելով որ այ արևմուտքում ասենց կմտածեն կամ Ռուսաստանը ասենց կմտածի, բայց իրանք շատ անկեղծ են արդեն խոսում։ Հիմա բոլորը բաց քարտերով խաղում են։ Չգիտեմ։ Լավ, այստեղ էս կոմունիկացիաների թեմայով, երբ որ եթե վերցնում եք այն վարկածը, որ Ադրբեջանը նաև Թուրքիա աջակցությամբ կարող է հարցակում լինել, որ այսպես կոչված միջանցքը վերցնեն, դա մի սցենարն է, որին պատրաստվել, չպատրաստվել այլ թեմա է, բայց սրանից բացի ուրիշ սցենարներ կան, ավելի նպաստավոր, ավելի պակաս ռիսկային,
Որն է ամենաօպտիմալ տարբերակը Հայաստանի համար այս հարցից դուրս գալ, որտեղ մենք զուգահեռաբար տեսնում ենք Ռուսաստանի հայտարարությունների կոմունիկացիայի թեմայով Իրանի դիրքորոշումը, դե Թուրքիայի Ադրբեջանի պարզը, մենք զուգահեռաբար նաև տեսնում ենք արևմուտքի տարբեր երկրներից հայտարարություններ, Միջին Միջանցքի մասին, Միացյալ Նահանգներից, Մեծ Բրիտանիայից, այսինքն ակնհայտ է, որ արևմտյան կողմից էլ այս Կովկասով անցնող Չինաստանի Եվրոպային կապով ճանապարհային ուղին հավանաբար առանց ռուսական ներկայության կարևոր է։ Այսինքն այս պարագայում այս շահերի բախվող եւ իրար հակադիր խաչմերուկում ինչ որոշում պետք է կայացնի Հայաստանը։ Որպեսզի հասկանանք, թե ինչ որոշում մենք պիտի կայացնենք, մենք պիտի հասկանանք մեր շահերը, որոնք են այսօր։ Մենք եկեք կողքի դնենք այդ Զանգեզուրի միջանցքը նոյեմբեր 9-ը փաստաթուղթ, որովհետեւ ոչ մեկը չի բխում 100%-ով մեր շահերից։ Մեզ համար, հետո մենք տեսնում ենք մեր հիմնական տնտեսական ոլորտում գործընկերները՝ Ռուսաստան, Իրան, Չինաստան, Արաբական Էմիրություններ։ Նշանակում է, մեզ համար շատ կարևոր է հյուսիս-հարավ ճանապարհը, որ Ռուսաստան գտնում է հյուսիսում, մնացած պետություններն են Պարսի ծոցից մինչև Չինաստան, սա հարավում են գտնվում։ Նշանակում է, մենք պիտի ունենանք ուղղակի կապ Իրանի հետ։ Մենք այս ընդհանուր հյուսիս-հարավ գաղապարի մեջ շատ դժվար թե տեղավորվենք, որտեղ հիմնական երկաթուղին հյուսիս-հարավ հասնում է Ադրբեջանի տարածքով։ Մեր մոտ գրեթե դեռ բան պատրաստ չի։ Մեր մոտ ոչ մի բան տարած չկա։ Եթե համեմատենք, չէ՞, այնտեղ մնաց ռեշտ աստարա հատվածը Իրանի տարածքում, իսկ Ռուսաստանն էլ կարծես թե պատրաստ է դրանել եւ այլն։ Փողերը պատրաստ են։ Նշանակում է, մենք պիտի ունենանք երկաթուղի դեպի Իրան։ Կա երկու հատ ճանապարհ՝ կամ Նախիջևանի տարածքով, կամ մենք պիտի կառուցենք մեր երկաթուղին։ Երկրորդ ուղությունը հյուսիսն է։ Կամ մենք պիտի հասնենք Ռուսաստան-Վրաստանի ճանապարհով, որ երկաթուղին փակի երկար ժամանակ փորձենք դնենք օրակարգ ինչ-որ մի ձև քննարկենք, որ ռուսները չեն օգտվելու այդ ճանապարհից, մենք կօգտվենք եւ այլն։ Այս մի ուղություն, որովհետեւ Ադրբեջանով ոչ մեկ մեզ անվտանգություն չի իրաշխավորելու։ Դե մենք եկեք գոնե ֆիքսվենք հարավային ուղության վրա, կամ եկեք կառուցենք երկաթուղի դեպի Իրան, կամ պիտի ելի ինչ-որ մի բան զիջեք, որ Ադրբեջանը ձեզ խոստում տա, որ Նախիջևանի ճանապարհը ձեզ կբացի։ Չի տա այդ ճանապարհը։ Դրա համար մեզ պետք է մեր տարածքով երկաթուղի։ Եվ վստահացնում եմ ձեզ, համ Հնդկաստանում, համ Իրանում, համ Չինաստանում կան շատ ընկերություններ, որոնք պատրաստ են աջակցել այս հարցում ես։ Սերգեյ, վերջին հարցը, հաշվի առնելով, որ ձեր բուն մասնագիտացում Իսրայելն է, Իսրայելի հարցերով փորձագետեք, եւ քանի որ Հայաստանն էլ մերձավոր արևելքի հետ իրականում թեկուզ աշխարհագրորեն փոքրինչ հեռու, բայց սերտորեն կապված ռեգիոնում է գտնվում, հասկանանք, թե ինչ հնարավոր սցենարներ կան Գազայում ընթացող պատերազմի վերաբերյալ։ Ռազմական գործողություններն այդտեղ շարունակվում են, Իսրայելը Ռաֆահ քաղաք ներխուժման ուղղությամբ անդադ ջանքեր է գործադրում, որպեսզի հասնի դրան, սակայն տարբեր են արձագանքները, ավելի շատ Իսրայելը փորձում է կոչանել, որպեսզի չգնա նման քայլին, բայց պատերազմը շարունակվում է, տասնյակ հազարավոր մարդիկ են զոհվում, սարսափելի վիճակ է Պաղեստինում։ Ինչ սցենարներ կան, այսինքն որն է Իսրայելի պլան մինիմումը, պլան մաքսիմումը, եւ ընդհանրապես ինչ հետևանքներ է սա ունենալու մեր ձար արևելքի եւ ավելի լայն կոնտեքստում։ Պլան մաքսիմում Իսրայելի համար ոչինչ չասնել Համասը եւ իր ենթակառուցվածքը, ռազմական եւ քաղաքական, հիմա պլան մաքսիմում փոխվեց, գերիներին վերադարձել։ Խնդիրների բախվեցին, որովհետև չկարողացան 365 քառակուսի կիլոմետր տարածքում ոչնչացնեն Համասը։ Միջուկային տերությունը ամենաարդիական բանակը մերձավոր արևելքում։ Կարողացան չէ՞ դիմադրեն Իսրայելին, իսկ մեզ համոզում են, որ մենք չենք կարող դիմադրել Ադրբեջանին։ Հիմա շատ կարևոր իրադարձություններ տեղ ունեցավ ՄԱԿ-ում, երբ որ ԱՄՆ-ն վետո իրավունքից չօգտվեց բանաձևի խոչընդոտներ ինչ-որ մի ձև ստեղծել, որը կոչում էր զինադատարի եւ որը չէր ներառում գերիների հարցը։ Սա շատ կարևոր էր, կարևոր իրադարձություն է Իսրայել ԱՄՆ հարաբերություններում։ ԱՄՆ-ն ճույց տվեց, որ ես էլ այս առումով պատրաստ չեմ տրամադրել դիվանագիտական աջակցություն։ Իսրայելում ընդունեցին Ռաֆախի ուղղությամբ պլանը, երկու շաբաթ առաջ Բենյամին Նետանյահուն հայտարարեց, ԱՄՆ-ն պաշտոնական դեմ այդ պլանին։ Բայց Իսրայելում հիմա քննարկում են, որ իրանք առանձին փորձագիտական շրջանակներում, որ իրանք պատրաստ են տրամադրել արաբական պետություններին մանդատ Գազայի հատվածում։ Այնտեղ չի լինի Իսրայելը, ոնց օրինակ մինչև 2005 թիվ, մինչև Արիել Շարոնը չորոշեց դուրս գալ,
ընդեղ չի լինի առանձին պալեստինապետություն, ընդեղ կլինի ինչ-որ պրոտեկտորատ արաբական պետությունների կողմից։ Այս մի քանի հատ օպցիաները, որոնք այն սկզբից Իսրայելի պլան մաքսիմը տանուր տարածքը վերցնել, հետո միջազգային հանրությունը, Չինաստանը, Ռուսաստանը, արաբական պետությունները, Իրանը առաջին մղում պալեստինական պետության օրակարգը, եւ ԵՄ-ում դա ստացավ փաստացի, որոշ ԵՄ պետություններ ստացավ ինքը աջակցություն։ Եվ հիմա կա երրորդ օպշնը, ընդանուր ինչ-որ մանդատ լինի տարբեր արաբական պետությունների կողմից Գազայում։ Հիմա շատ բան կախված է, ինչ կանով Իսրայելը արդյոք պատրաստ է մտնել Ռաֆախ։ Որտեղ Ռաֆախում միլիոն ու կեսից ավել ժողովուրդը կուտակվել է համ հյուսիսային, համ կենտրոնական Գազայի տարածքից։ Եվ չեմ պատկերացնում, ինչ ոնց առանց սենց մասշտաբային զոհերին Իսրայելը կարող է Խամասի դեմ այնտեղ շարունակել։ Մենք կոմից բայց տեսնում ենք, որ այս ընթացքում ռազմական գործողությունների արդյունքում տասնյակ հազարավոր մարդիկ են մահացել, մարդիկ սովամահ են լինում, հայտարարություններ հնչում են, բայց ցեղասպանության մի դրսևորում էլ սա է պաղեստինցի ժողովրդի նկատմամբ, եւ ոչ մեկ դեռևս Իսրայելի ձեռքը չի բռնում կամ չի կարողանում բռնել։ Այսինքն այս պարագայում արդյոք սա ամենաառաջնահերթն է լինելու, որ Իսրայելին հետ պահի կամ այլ պետությունների ստիպի Իսրայելին հետ պահի Ռաֆահ մտնելուց, որտեղ մարդկային այդ կյանքերը խնայելը կարծես թե առաջնահերթ չի։ Տեսեք, միջազգային դատարանում հարավային Աֆրիկան եւ իր գործընկերները արդեն գործ հարուցել են Իսրայելի դեմ, եւ դա Իսրայելի համար կարեւոր է, ինչու՞, որտեղ Իսրայելը շատ լավ հասկանում է, առանց ռազմական աջակցության, առանց տեխնիկական աջակցության, առանց տնտեսական աջակցության ԱՄՆ-ի մեծ Բրիտանիայի եւ Դաշնակցության կողմից Իսրայելը ունակ չեր լինի սկսել այդ օպերացիան Գազայում։ Առավել եւս Իսրայելը դժվար թե ունակ լինի պայքարել Հեզբոլայի դեմ, Համասի դեմ, Սիրիայում գտնվող եւ Իրաքում գտնվող պրոիրանական պրոքսիների դեմ եւ Եմենում մենակով։ Նրա համար ինչեւ Իսրայելը մտավ Գազա, ԱՄՆ-ն եւ մեծ Բրիտանիան իրանց նավերը ուղարկեցին, որպեսզի ուժային բալանսը մի կերպ յոկուտ Իսրայելին վերադասավորեն։ Հիմա հա, Իսրայելը դրան շատ կախված է, բայց մենք ունենք շատ փորձեր քեյսեր պատմությունից, ոնց Իսրայելը Իսրայելը համար ընդհանրապես կարևոր չէ, թե ով ինչ իր մասին կմտածի։ Եթե պետք լինի, մենք կճանաչենք Հորանի բարձունքները, որ օկուպացրել ենք 6 օրյա պատերազմի ընթացքում Սիրիայից, կճանաչենք Իսրայելի տարածքը։ Նույնիսկ եթե իմ ռազմավարական դաշնակիցը ԱՄՆ-ն 82 թվին քվարկի դեմ, եւ Անտոնի, որ ես օկուպացրել եմ, բայց եթե դա բխում է իմ պետական եւ ազգային շահերից, ես դառնելու, նույնիսկ եթե բոլոր աշխարհը դեմ լինի։ Հիմա եթե Իսրայելում ռազմաքաղաքական կաբինետը որոշի, որ այո, մենք պատրաստ ենք միջազգային հանրության դիմադրել, որովհետեւ բոլոր հասկանում են, երեք Ուկրաինաներ այսօր Գազան է, վաղը կլինի Կորեան կամ Տայվանը, սա ուշադրությունը այդտեղ կշեղվի, եւ Իսրայելը ինչ կարողացավ հասնել, դա իր հետևից կպահի։ Այո, կընդունեն որոշում, որ պիտի այդ սաղ տարածքը վերցնեն։ Եթե այդպես որոշում չընդունեն, ասենց էլի միջանկյալ բուֆերային ինչ-որ կարգավիճակ կլինի, որից այո, Իսրայելը հետո կօգտվի այդ հնարավորությունից, որտեղ Իսրայելն է դրել իր դեմ նպատակը գravel ընդանուր տարածաշրջանը։ Մերժում են մի այլ կերպ Պալեստինայի պետության օրակարգը, եւ այո, իրանք կամաց-կամաց այդ նպատակին հասնում են։ Եվ վերջում կարճ այս հնարավոր սցենարները, որն էլ լինի, ինչպես կարող է անդրադառնալ մերձավոր արևելքում ուժային բալանսի վրա, եւ դա ենթադրենք Կովկասում ինչպես կարող է պրոյեկտել, ենթադրենք Իրանի գործոնով պայմանավորված, այսինքն Իրանի ներգրավվածության աճի կամ դրա նվազման վրա ազդի, ենթադրենք ինչ որ կերպ ուկրաինական հակամարտության այդ ասոցիացիա կա, որտեղ Ուկրաինային դերևս արևմտյան երկրների կողմից ֆինանսական աջակցության տրամադրումն է դանդաղում, ինչ որ կապ կա, եւ այս հակամարտությունը Իսրայելի պատերազմը Գազայում ինչ հետևանքներ է ունենում աշխարհի համար եւ դա մեզ համար ինչ նշանակություն ունի։ Եկեք հասկանանք, ինչով է կապված Իսրայելը հարավային Կովկասի հետ։ Իսրայելը ստանում է ռեսուրսներ Ադրբեջանից։ Բաքու Բելիսի Ջեհանով նավթը գնում է, դրա համար ռազմական մեքենան աշխատում է։ Իսրայելը ոնց գործընկերները ասում են, եթե մինչեւ եթե 20 թվի պատերազմի ժամանակում Իսրայելն էր զենքզինամատերք ուղարկում Ադրբեջան, հիմա իրանք Իսրայելուն ֆիքսում են, որ Ադրբեջանն արդեն զենք ուղարկում Իսրայելին։ Միակ երկիրը մահմեդական աշխարհից, որը կարծես չդատապարտեց Իսրայելին նույն հակամարտության սկզբում։
Այո, բայց իրանք ընդունեցին երկու պետությունների օրակարգը, հետո բայց ընդունեցին բապորեն ֆինանսավոր տվեցին, որպեսզի ինչ-որ մի ձև բան անել, մեղմացնեն իրենց դիրքորոշումը։ Այս երկու կոմպոնենտով Ադրբեջանը կարևոր է Իսրայելի համար՝ ռեսուրսները եւ զենքը, որը Ադրբեջանը յետողարկեց Իսրայելին։ Երրորդը, ինչքանով Թուրքիան ներգրավված կլինի հակամարտության մեր ծավալվելքում, որովհետև ռեսուրսներն էլ Թուրքիայի անսպարտ չեն, լինելով Կիպրոսում, Թուրքիայի, Սիրիայում, Իրաքում, Ադրբեջանում, անուղղակի Ուկրաինայում դու անսպարտ ես։ Նույն ձև Իրանը։ Իրանին փորձում են շատ ակտիվորեն ներգրավեն արդեն ուղղակի հակամարտության, որովհետև հասկանում են, հենց Իրանը ուղղակի ներգրաված լինի, դա արդեն խնդրահարույց կլինի պետության համար։ Դրա համար Իրանը շատ կիրթ կարողացավ օգտվել հնարավորություններից, որ ինքը ստեղծեց Եմենում, Իրաքում, Սիրիայում եւ Լիբանանում։ Եւ անուղակի ներգրավչներ գրավելով կարողացավ դիմադրել եւ կարողանում է դիմադրել Իսրայելին։ Բայց իրանցի գործընկերները ուղղակի ասում են, նույնիսկ եթե մենք կարողանան ներգրավեն տարբեր ճակատներում, վստահեցնում ենք ձեզ, որ Հարավային Կովկասում մեր հնարավորությունները ոնց կային, տենց էլ կլինեն։ Այդ առումով ես տեսնում եմ, որ այո, այն բանակը, այն զորքը, որ Իրանը կուտակել է հյուսիսում, ինքը դեր կա, ոչ միտեղ ինքը չի տեղափոխվել։ Թուրքիայի դերը ավելի ակտիվ կլինի, այո, բայց ինքը ուղղակի չի ազդելու ցից Հարավային Կովկասին նկատմամբ մեր դեմ կամ Յոկուտ Ադրբեջան, то есть ուղղակի կորելացիա չկա այս տարբեր ճակատներին։ Ավելի կարևորը Իրանը եւ Ադրբեջանի պատրաստականությունը լինել ռազմավարական դաշնակից Իսրայելի համար, որտեղ մենք տեսնում ենք Ադրբեջանը համագործակցում է Իսրայելի հետ այն ոլորտներում, որոնք ունեն ռազմավարական նշանակություն՝ դիեզերք, կիբերհամվտանգություն, զենքի արտադրում եւ այլն եւ այլն։ Իսրայելն է պատրաստում կիբերհամտանգության ոլորտում ադրբեջանցի փորձագետներ։ Եվ այո, այդ քաղաքական ասետը Իսրայելը չի ուզենա կորցնի, որովհետև այլ տարբերակներ լինել ըսկան մոտ Իրանի սահմանին Իսրայելը չունի։ Սերգեյ, շնորհակալ եմ, շատ հետաքրքիր ու բովանդակալի զրույց ստացվեց։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր պատմական գիտությունների թեկնածու միջազգային ագետ Սերգեյ Մելքոնյանը։ Լավ մնացեք, կանդիպեք։